Պաշտոնական այցով Սանկտ Պետերբուրգում գտնվող Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Սմոլնիում հանդիպել է Սանկտ Պետերբուրգի նահանգապետ Գյորգի Պոլտավչենկոյի հետ։ Պայմանավորվածությունը ձեռք բերվել 2015 թվականի ապրիլին հայոց մեծ եղեռնի 100-ամյա տարելիցին նվիրված միջոցառումներին մասնակցելու նպատակով։ Գյորգի Պոլտավչենկոյի Երևանում գտնվելու ժամանակ ստորագրել երկու քաղաքների հնգամյա համագործակցության նոր համաձայնագիր։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի գլխավորած պատվիրակությունը մասնակցել է նաև Սանկտ Պետերբուրգյան 3-րդ միջազգային մշակութային համաժողովի բացման հանդիսավոր արարողությանը։ Այնուհետ պետական Էրմիտաժ թանգարանի տնօրեն Միխայել Պիատրովսկու հրավերով պատվիրակությունը ներկա է գտնվել նաև Էրմիտաժի հիմնադրման 250-ամյակին նվիրված միջոցառումներին։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի գլխավորած պատվիրակությունը Սանկտ Պետերբուրգում Հայաստանի գլխավոր հյուպատոս Հրայր Կարապետյանի եւ Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչության ղեկավար Արմենակ Կարապետյանի ուղեկցությամբ այցելել է անվանի քանդակագործ Լևոն Բեյբությանի արվեստանոց, որտեղ ցանոթացել է Կոմիտաս վարչապետի արցանի քանդակման աշխատանքներին։ Արցանը պատրաստում է քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ Երևան-Սանկտ Պետերբուրգ համագործակցության շրջանակներում եւ 2015 թվականի ամռանը մեծ եղեռնի 100-ամյա տարելիցի կապակցությամբ նախատեսվում է տեղադրել Վասիլի Օստրովսկի վարչական շրջանի կենտրոնական պուրակում, որը առաջիկայում անվանակոչվելու է Երևանյան պուրակ։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը Հայաստանի գլխավոր հյուպատոս Հրայր Կարապետյանի եւ Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչության ղեկավար Արմենակ Կարապետյանի ուղեկցությամբ այցելել է Ռուսաստանի Դաշնության հյուսիսային մայրաքաղաքի Վասիլի Օստրովսկի շրջանում գտնվող կենտրոնական պուրակ, որտեղ այս տարվա հոկտեմբերին Երևանի քաղաքապետի նախաձեռնությամբ տեղադրվել էր հայկական խաչքար։ Տարոն Մարգարյանն ու պատվիրակության անդամները ծաղիկներ են խոնարել խաչքարին, հարգանքի տուրք մատուցելով 1988-ի երկրաշարժի անմեղ զոհերի հիշատակին։ Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինի հրավերով Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքում պաշտոնական այցով գտնվող Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի գլխավորած պատվիրակությունը մասնակցել է քաղաքային զարգացման շարժիչ ուժերը խորագիրը կրող մոսկովյան քաղաքաշինական 4-րդ միջազգային համաժողովի հանդիսավոր բացմանը։ Համաժողովին մասնակցել են աշխարհի 20 երկրների շուրջ 4000 ներկայացուցիչներ, այդ թվում մի շարք քաղաքների քաղաքապետեր, համաշխարհային ճանաչում ունեցող միջազգային փորձագետներ եւ գործարար շրջանակների ներկայացուցիչներ։ Համաժողովի շրջանակում քաղաքապետ Տարոն Մարգարյանը մի շարք այլ հանդիպումներ եւ քննարկումներ է ունեցել համաժողովին մասնակից իր մյուս գործընկերների, այդ թվում նաև Մոսկվայի քաղաքապետ Սերգեյ Սոբյանինի հետ։ Պաշտոնական այցով Մոսկվայում գտնվող Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը մասնակցել է 3-րդ տարին անընդմեջ Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաքում կազմակերպվող ճանապարհորդություն դեպի Սուրբ Ծնունդ Հեքիաթին հյուր խորագրով միջազգային փառատոնի շրջանակում Արմենիա տոնավաճառի հանդիսավոր բացմանը։ Տոնավաճառի բացման արարողությանը մասնակցել են նաև Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ լիազոր դեսպան Օլեգ Եսայանը, Ռուսաստանի Հայերի Միության նախագահ Արա Աբրամյանը, հայազգի մի շարք գործարարներ եւ հասարակական գործիչներ։ Դեսպանի հետ միասին կատարելով տոնավաճառի հանդիսավոր բացումը Տարոն Մարգարյանը ներկաների հետ միասին Մոսկվայում Երևանի քաղաքապետարանի ներկայացուցչության ղեկավար Մակար Նահապետյանի ուղեկցությամբ շրջել է տոնավաճառի տարածքում ծանոթացել տեղաբարներում ներկայացվող հայկական ապրանքատեսականուն։ Ամանորյա տոնավաճառը կգործի մինչև 2015 թվականի հունվարի 12-ը։ Երևանի քաղաքապետի տեղակալ Արամ Սուրքեսյանը Երևանի քաղաքապետի պատվոգրեր է հանձնել նոյեմբերի 28-ից դեկտեմբերի 1-ը Յակուտիայում կայացած Մաստ Ռեսլինգի աշխարհի առաջին առաջնությունից վերադարձած մարզաձևի Հայաստանի ֆեդերացիայի նախագահ Արտավասն Ալբանդյանին և պատվավոր երրորդ տեղը զբաղեցրած թիմի անդամ Կարեն Մարտիրոսյանին։ Հայաստանի հավաքականը Յակուտիայում մեկնել Երևանի քաղաքապետարանի աջակցությամբ։ Աշխարհի առաջնության մասնակից մյուս մարզիկները պարգևատրվել են Երևանի քաղաքապետարանի սպորտի և երիտասարդության հարցերի բաժնի պատվոգրերով։ Մաստ Ռեսլինգի ֆեդերացիայի նախագահ Արտավասն Ալբանդյանն իր հերթին ցուցաբերած աջակցության համար շնորհակալագիր է հանձնել Երևանի քաղաքապետարանին։ Իդեմս քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Երևանի քաղաքապետի նախաձեռնությամբ հաշմանդամների միջազգային օրվան նվիրված միջոցառումների շրջանակում քաղաքապետարանի ճեմասրահում բացվել է հաշմանդամություն ունեցող անձանց ստեղծագործական աշխատանքների ցուցահանդեսը։ Միջոցառմանը ներկա է գտնվել նաև քաղաքապետ Տարոն Մարգարյանը, ով շրջել և ցանոթացել է ներկայացված աշխատանքներին, զրուցել ցուցահանդեսի մասնակիցների հետ։ Ներկաներին ուղղված իր ողջույնի խոսքում Փյունիկ միության նախագահ Հակոբ Աբրահամյանը շնորհակալություն է հայտնել քաղաքապետ Տարոն Մարգարյանին մշտական ուշադրության և հոգացության համար, նկատելով, որ հատկապես վերջին 2 տարիներին իսկապես զգալի աշխատանքներ են տարվում հաշմանդամություն ունեցող բնակիչների համար մայրաքաղաքն առավել հարմարավետ դարձնելու ուղղությամբ։ Հաշմանդամների միջազգային օրվա կապակցությամբ հաշմանդամություն ունեցող անձանց ստեղծագործական ցուցահանդեսը Երևանի քաղաքապետարանում պատշաճ կազմակերպելու, ինչպես նաև ցուցահանդեսին ակտիվ մասնակցելու համար կազմակերպիչներն ու մասնակիցները պարգևատրվել են Երևանի քաղաքապետի պատվոգրերով ու շնորհակալագրերով։ Նկատենք, որ Երևանի քաղաքապետարանը համագործակցելով Արվեստների ազգային ակադեմիայի հետ նաև հոգում է հաշմանդամ 14 ուսանողների ուսման վարձի խնդիրը։ Ցուցահանդեսի բացմանը հաջորդել է նաև համերգային ծրագիր, իրենց կատարումներով ներկաներին ողջունել են հաշմանդամություն ունեցող անձանց փառոս երգչախումբը և անհատ կատարողներ։